Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Բարև ձեզ։ Հուսով եմ լավ եք, ամեն ինչ ձեր մոտ նորմալ է։ Ուզում եմ շատ կարճ մի բանի առադառնալ, որ այսօր համացանցում շատ է քննարկվում։ Խոսքը վերաբերվում է այն լուսանկարին, որտեղ Արցախի նախագահի երթմնակալությունից հետո տեղի ունեցել հավաք եւ տարբեր մարդիկ, պաշտոնյաներ, ներկա, նախկին բաժակեն բարձացրել եւ շնորհավորել են Արցախի նորընտիր նախագահին եւ շատ է քննարկվում սոցիալական հեռավորությունը, դիմակների հարցը, ինչպես նաեւ այն կոչերը, որը որ մենք անում ենք եւ հիմա մարդիկ ասում են, խոսում են նրա մասին, որ մենք կոչերով ենք հանդես գալիս եւ ինքներս այդ բանին չենք հետևում։ Ես կարող եմ ասել, որ լուսանկարը արված է Արցախի Հանրապետությունում, որտեղ գործում է այլ իրավական ռեժիմ եւ պարետի, ինչպես նաեւ իրավիճակի կտրուկ տարբերություն կա, պարետի որոշումները, ինչպես նաեւ այդ թվերը Արցախում, Հայաստանում բավականին տարբեր են եւ կարող եմ ասել, որ այն միջոցառումը, որը այսօր շրջանառվում է համացանցում, արված է բաց տարածքում, արված է Արցախի Հանրապետությունում գործող կանոնների, կարգի, օրենքին համապատասխան, այսինքն նման խիստ սահմանափակումներ, որոնք որ գործում են Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում բարեբախտաբար չկա, թե թվի հետ կապված, թե իրավիճակի հետ կապված։ Այնուամենայնիվ հասկանում եմ, հասկանալի է այն վայրույթը, այն հարցերը, որոնք որ առաջանում են, պետք է բնական է հաշվի առնել, որ այս իրավիճակում, երբ ամեն մի բար, ամեն մի լուսանկար, ամեն մի արտահայտություն շարկումների առիթ են հանդիսանում, նույնիսկ բաց տարածքում շնորհավորելիս պետք էր այդ բանը հաշվի առնել, բայց կարծում եմ այս պարզաբանումը, այսպես ասած նկարագիրը այն իրավիճակի, որը որ տեղի ունեցավ, տեղին է, որովհետև հիմա շատ են խոսում, որ պարետի որոշումը պարտադիր չէ։ Կրկնում եմ, խոսքը գնում է Արցախի Հանրապետության մասին, մենք Արցախի Հանրապետությունում ենք գտնվում, բայց միևնույն ժամանակ կարծում եմ պետք է բոլորս ուշադիր լինենք, շարունակենք ուշադիր լինել եւ պահպանենք եւ օրինակ ծառայենք մնացած բոլորի համար այդ սոցիալական հեռավորությունը, ինչպես նաեւ դիմակների կրումը, նույնիսկ նման իրավիճակներում։ Լավ եղեք, կարծում եմ, որ մենք բոլորս այս իրավիճակում պետք է հետևություններ անենք ամեն ինչից եւ մեր, չգիտեմ, սխալների, բարձթողումների վրա սովորենք, կրեք դիմակները, դրանք պարտադիր են։ Հիմա հասկանալի է, դիմակ չեմ կրում ձեր հետ խոսելիս, բայց իրոք իրավիճակը կարող է էլ ավելի վատանալ Հայաստանի Հանրապետությունում եւ մենք լուրջ խնդիրներ ունենանք, Աստված մի արածցե նման բանի հասնենք, որովհետեւ մինչ օրս մենք դեռ կարողանում ենք դիմակայել։ Ինչևէ, լավ եղեք, միջգայնացեք մեր վրա, կհանդիպենք շուտով, մեր պատվիրակությունը կվերադառնա Հայաստանի Հանրապետություն։ Ողջույններ բոլորին։